Քանի որ արդեն իսկ ասվեց, որ նախկինում էլ է եղել նման փորձ եւ ավելի շատ գերխնդիրը եղել է ոչ թե ում անունով որ պետք է անվանակոչվի այդ մարդուն մեծարել, այլ ավելի շատ ամեն գնով Լենինգրադյան փողոցը վերացնել է եւ այնց մի հնարով գտնել մի մարդու այնպիսի որ դժվար է էլի հակաճառել, որ այդ մարդու անունով փողոց լինի, sense մի անքննարկելի տեխնացություն ճակերտավոր իհարկե դնել, որ ամեն կերպ ջնջել Լենինգրադյանը։ Լենինգրադյան փողոցը քաղաքի պատմության մի մասն է եւ այդտեղ արդեն շատ պայմանական բնույթ է կրում, թե Լենինգրադը որ երկրի որ քաղաքն է, այդտեղ քննարկելու բան չկա։ Այդ տրամաբանությամբ, չգիտեմ, խորհրդային ժամանակներում ինչքան կառուցված շինություն կա Երևանում, կարելի ասել դե եկեք վերացնենք, որովհետև նախկին անցյալն ահա խորհրդանշում, կարծես թե այսօրվա ապագան մի երկնային մանան է երկնքից, այսօրվա ներկան եւ սպասվող ապագան, անցյալն էլ պետք է տանել ուրացման ճանապարհով, առհասարակ խորհրդային Հայաստանի տարբեր ժամանակների ղեկավարների հուշերը, արձազրույցները կարդացեք եւ պատկերացեք, թե ցանկացած դոտացիա ինչ դժվարությամբ է տրվել Նյութենական Որովիցյան Հանրապետության եւ այս քաղաքի գերակշիռ մասը այդ խորհրդային ժամանակների ժառանգությունն է եւ այդ ամենը շատ դժվարությամբ է տրվել։ Հետևաբար այստեղ կա շատ քաղաքական բաղադրիչ, քաղաքական կոմպոնենտ, ամեն կերպ ինչ որ այդ ամենը անտեսել, նսեմացնել, իսկ այո, պարոն Գրիգորյանը իրավի արժանի է Երևանի կենտրոնական փողոցներից մեկը իր անունով անվանակոչելուն, բայց այստեղ ոչ պակաս էական է այն մթնոլորտը, այն մոտեցումը, այն չգիտեմ իրավիճակը, որ ստեղծվում է թե համանման, թե այլ նախագծեր քննարկելու ժամանակ եւ նախորդ նիստն էլ քանի որ ֆոյում էր անցկացվում, այդ առիթից օգտվելով, որ էլեկտրոնային չի գրանցումը, վերջում ով կուզեի պրոիշխանական կխոսա, հանձնարարություն կկատարի, ինչ կուզի կխոսա եւ ընդդիմությունը հակադարձելու հնարավորություն չի լինի, կգնան տուն։ Միայն անցանկալի հղիության արդյունքում դուրս ցնկնվածը կարա այդ նողկալի եւ զազրելի տեքստը ասի ընդդիմության հասցեին ու ինքնագոհ վերկենագնատուն եւ ակնհայտ է, որ դրա պատվիրատուն իշխանություններն է եւ այդ պահին նիստը վարող մարդիկ եւ այդ հրահանգները տվող մարդիկ։ Հիմա այդ մթնոլորտում ձեր հետ կառուցողական ինչ խոսա մարդ, ինչի անուն տալիս ենք, ինչ խնդիր առաջ եք քաշում, մենք չէ ընդդիմությունն է այդ առաջարկը բերել, ամեն կերպ հնարավորինս ստանում եք այդ ամեն ինչը անիրականանալության դաշտ եւ մի հատ էլ պատվիրում եք ինչ որ ասենք զազրելի թույն ու թարախ պարունակող ելույթներ ու այդ որ խոսում եք համագործակցության մասին ու առհասարակ այս 4-5 հատ պատվավոր քաղաքացու հարցերը որ բերել եք այդ ինչ եք դարձել զեկուցվող մի անգամից չզեկուցող դարձրեք բոլոր մի քվեարկությունով փակեք գնացեք եթե ասում եք չգիտեմ դահլիճից բացակայում ենք այն պատճառով որ ձեր ելույթները հաճելի չեն ցանկալի չեն ժողովուրդ այդտեղ հարսանիքի սրահ չի շատ էլ որ գլամուրային վերանորոգում եք արել այստեղ ժամանցի տեղ չի ու տեղ չեք եկել հաճույք ստանալ եթե ընդդիմության ասածները ձեզ տահաճա կամ հրաժարական տվեք գնացեք ձեր տուն կամ բար եղեք հանդուրժել այնպես չի մեր ուշքը գնում է նույն դահլիճում ձեր հետ նստելու համար այդ պատրանքները հանկարծ չունենալ ու այս ամեն ինչով ես չի համարում հատուկ անդրադառնում ես այո հատուկ նախորդ լիստի օրակարգից տեղափոխում եմ այս օրակարգ որ այդ արատավոր պրակտիկան չմտածեք որ ծանցնելու են լիստի վերջում ինչ ուզեք ասեք գնաք տուն ու մտածեք որ անպատասխան է մնալու սիրելի երևանցիներ Գրիգորյանը հիրավի արժանի է Երևանում ունենալու իր անունով փողոց այստեղ կա սոսկ առաջին հերթին քաղաքական ոչ թե Գրիգորյանն են ուզում պատվել են ամեն գնով Լենինգրադյանը վերացնել բայց Լենինգրադյանը համարվելու այս քաղաքի խոսակցական եւ կիրառական ամենապրակտիկ փողոցներից մեկը եւ այդ առումով մեր դիրքորոշումը լինելու է ձեռնպահ